Բարի լույս, սիրելիներս, եվս մեկ անգամ, եւ մենք այսօր ուրեմն արդեն շարունակում ենք մեր աշխատանքը ցանկությունների հետ։ Իրականում անում ենք շատ այսպես էլի, մի փոքրիկ բան ենք անում, գործողություն ենք անում, որը ինքը մեզ հնարավորություն է տալիս գիտակցական մակարդակի վրա, ուրեմն փորձել գրագետ աշխատել սեփական ցանկությունների հետ։ Առաջի քայլով, չէ, մենք պետք է ազատվեինք այդ յետագիտակցության մեջ այն բեռից, որը ես սովորաբար ասում եմ խեղդված ցանկություններ։ Եվ ես բացատրեցի, թե դրանք որոնք են այդ խեղդված ցանկությունները եւ իրենք իրականում ինչ վնաս են տալիս ազդավորությանը, որովհետեւ եթե կենդանիակը, եթե ազդավորությունը ինքը շատ մերժումներ է ստացել ցանկություններ արտահայտելուց կամ կոպիտ վերաբերմունք, ապա իր մոտ վախեր են առաջանում եւ ինքը հետագայում չի կարողանում ցանկություն ձևավորել։ Եվ մենք խոսեցինք դրա մասին, որ իրականում կենդանիակի միակ սեփականությունը դա ցանկությունն է։ Եվ այդ պատճառով մենք պետք է միշտ շատ խիստ ուշադիր լինենք, որ ունենք գիտակցված, ընտրված ցանկություններ։ Կան մարդիկ, որոնք իրենք եւ գիտակցված, եւ առողջ կարողանում են ցանկություններ արտահայտել, չէ՞։ Եվ մենք ուրեմն տեսնում ենք, որ իրենք բավականին հաջողակ են լինում այդ գործընթացի մեջ։ Հիմա այսպես, եթե նույնիսկ ունենում են ցանկություններ, որի հետևանքով կարող են տուժել ուրիշ կենդանիակները, ուղղակի այստեղ մենք պետք է հասկանանք, որ եթե նույնիսկ մենք այնքան ուժեղ մտքի ուժ ունենանք, որպեսզի կարողանանք մեր ցանկությունները, որի հետևանքով ինչ-որ կենդանիակներ կարող են տարապեն, իրականացնենք, մենք պետք է հասկանանք, որ այն տարապանքը, որը մենք պատճառել ենք ուրիշին, անպայման հետ առաջ վերադառնալու է մեզ։ Ուստի, որպեսզի մենք կարողանանք հանգիստ վայելել մեր ցանկությունների կատարումը, մենք միշտ պետք է մտահոգ լինենք, որպեսզի ձևավորենք այնպիսի ցանկություններ, որոնց հետևանքով ոչ մի կենդանի էակ չի տարապելու։ Դրա համար միշտ վերջում այդ, երբ որ մենք ինչ-որ զապրոս ենք անում դիեզերքին, որպեսզի մեր ինչ-որ մի ցանկությունը կատարվի, պարտադիր, դա հիմա մենք այսօր դա կապականցենք, պարտադիր պետք է այս ասվի այդ նախադասությունը, եւ թող իմ ցանկությունը կատարվի ի բարօրություն ինձ եւ բոլոր այն մարդկանց, ովքերից ճանաչում են։ Եվ ուրեմն այսպես մենք ձեզ հետ զբաղվեցինք դրանով, որ առաջի հերթին պետք է յենթագիտակցության մեջից հանեինք բոլոր բոլոր խեղդված ցանկությունները։ Եվ առաջի հերթին դուք պետք է այդ բոլոր այդ ցանկությունները մանրամասնորեն հատ-հատ, եթե դաժե դրանք 200 հատ են, հատ-հատ գրացեիք։ Հաջորդ քայլով դուք պետք է ցուցակի մեջից հանեիք այդ ցանկությունները, այդ շատ կարևոր է, էլի, որ դա դուք տեսնեք։ Պետք է հանեիք այն ցանկությունները, որոնք ձեր մեջ խեղդված պարզվում է մնացել էին, որ ձեր այսին ժամանակին սա թույլ չեն տվել, նա թույլ չեն տվել, սա եք ուզել չեն տվել, սա եք ուզել չեն արել եւ այլն, չէ՞։ Այդ բոլոր ցանկությունները վերանայիք եւ այ նրանք, ովքեր որ այն ցանկությունները, որոնք այլևս ոչ մի նշանակություն չունեն ձեզ համար, ուրեմն ցուցակից հանեիք։ Երկրորդ քայլով արդեն մնում են միայն այն ցանկությունները, որոնք գիտակցաբար դուք ուզեցել եք, բայց ինչ հանգամանքներից ելնելով խեղդել եք այդ ցանկությունները։ Եվ այդ ժամանակ դուք արդեն սեփական ընտրությունն եք կատարում, թե որ ցանկությունները ընդհանրապես կարող են մնալ, որոնք են ամենակարևորները։ Այդ նրանք լինում են մի քանիսը։ Հետո պարտադիր պետք է լուծեք մի խնդիր, որ այ իրավունք ունեք, այ ենթադրեք, ես իրավունք ունեմ ունենալ ընդամենը մի ցանկություն, որն է իմ ամենակարևոր ցանկությունը։ Եվ երկար խորելուց հետո ընտրեիք այդ մի ցանկությունը։ Այդ մի ցանկությունը ընտրելուց հետո դուք պետք է ստուգեիք, հա, ստուգեիք այդ ցանկության էկոլոգիան, այսինքն ինչքանով է այդ ցանկության իրականացումը կախված միայն ձեզանից,
Ինչքան շատ նա կախված է միայն ձեզանից, այդքան հնարավորությունը, որ այդ ցանկությունը կկատարվի, ավելի մեծ է, եւ ինչքանով է այդ ցանկությունը ազատ ուրիշ կենդանիակների հանդեպ բռնություն կատարելու երևույթից։ Եվ դուք համոզվում եք, որ ձեր ցանկությունը ինքը էկոլոգիապես մաքուր է, այսինքն ոչ մեկին տառապանք չի պատճառում, եւ դուք ոչ մեկին չեք անհանգստ, ամենադեպս ինչքան հնարավոր է քիչ մարդկանց եք անհանգստացնելու ձեր ցանկությունը իրականացնելու համար, դուք արդեն պետք է անցնեիք հաջորդ փուլին, ուրեմն դա նա էր, որ պետք է գրանցեիք 16 որակ, պարտադիր 16, 16 որակ, որը ինքը խոսում է նրա մասին, որ դուք արժանի եք, այսինքն դուք այ ինչի եք համարում, որ դուք արժանի եք, որ այդ ձեր ցանկությունը ինքը կատարվի։ Երբեք չենք խոսում, չենք գրում այդպես էլի, որ ես ավելի արժանի եմ, քան ես ինչը, որովհետև ինքը չար է, ես բարի, կամ ինքը հիմար է, ես խելացի, ոչ մեկի հետ չեք համեմատվում, ուղղակի գրում եք, ես խելացի եմ, ես համբերատար եմ, չգիտեմ, ես այն որակները, որոնք դուք ռեալ ունեք, պետք է գտնեք, հա, եւ ձեր ենթագիտակցությունը ինքը արդեն ընդունում է երկու շատ կարևոր բան։ Առաջինը նա ընդունում է, որ դուք ձևավորեցիք ցակություն, որը ձեզ համար շատ կարևոր է։ Երկրորդը, հա, դուք կթակ այն որակները, որը ենթագիտակցությունը պետք է հասկանա եւ ընդունի, որ դուք այդ ցանկության իրականացմանը արժանի եք։ Հաջորդ քայլը, որը դուք պետք է անեք այսօր, դա ուրեմն մի քիչ երկար եք գրելու, ուրեմն բացում եք ձեր տետրերը և կատարում եք իրականում, ասենք, այդ ամփոփվող քայլը։ Մանրամասնորեն չալարեք, խնդրում եմ, ինչքան հնարավոր է ավելի մանրամասը նկարագրում եք, թե ինչ եք դուք զգալու, չեք դրեք, առաջի հերթին մանրամասնորեն նկարագրում եք, թե ինչպիսի իրականությունն եք դուք համարելու, որ ձեր ցանկությունը իրականացավ։ Այն վերջի կարծիքան։ Օրինակ, եթե ասեք դուք, ասում եք, ես ուզում եմ այս տարի ամուսնանամ, չէ՞, ուրեմն մանրամասը նկարագրում եք, ինչպիսի հագուստով եք դուք, ինչպիսի հագուստով է ձեր փեսացուն, որտեղ եք դուք անում հարսանիքը, որտեղ եք, չգիտեմ, կա եկեղեցին, չգիտեմ ինչ, այն ամեն ինչ, ինչ որ դուք կուզենայիք, որ համարվեր, որ դուք ամուսնացաք, ինչքան հնարավոր է ավելի մանրամասը։ Եվ օրվա ընթացքում ժամանակ առ ժամանակ բացում եք ձեր տետրը, կարդում եք ձեր ցանկությունը, չեք ալարում, կարդում եք ձեր ցանկությունը, կարդում եք այն որակները, որի դիմաց դուք արժանի եք այդ ցանկությունը իրականացնելու համար, իրականացնելու, եւ կարդում եք, թե ինչը կհամարեք, հա, ուրեմն այդպես էլ հարցը գրում եք, ինչը կհամարեմ, որ ցանկությունս կատարվել է, ո այդ հարցը կարդում եք, եւ դա задание подсознанию, եւ մանրամասը նկարագրում եք, թե ինչը դուք կհամարեք, որ ցանկությունը իրականացվել է։ Այս աշխատանքը կատարեք եւ աստու ողորմածությամբ երեկոյան ես կասեմ, թե ինչ է պետք անել դրանից հետո։ Ստեսություն։